Chaka. Bună ceata ghidec me marcai la ești ambitul mei în patacă. Mă încuzume în grandii pe mei ca acasinele. Ne ca astea mei să la ghie te ești pe sunt ne patriastul va va ură mei aia stranii. Ինչ երկիր ենք ուզում կառուցել, ինչպիսի երկիր ենք ուզում թողնել մեր երեխաներին, թողնելին, և ո՞նց ենք շարժվելու առաջ. Այս մի քանի օրվա հանդիպումների փորձը ցույց է տալի, որ հիմնականում հանդիպումները ավելի լցված են ստացվում, երբ որ մենք փոխադարձ հարց ու պատասխանում ենք խոսում, որտեղ անկախ նրանից, թե ես որ կտորը մեր մեզ ծրագրի ներկայացնեմ, կարող եմ բոլոր ձեր ուզող հարցերին չպատասխանեմ. Դրա համար առաջարկում եմ նույն ձևով այսօր հանդիպումը կազմակերպենք. Հիմնականում լսեմ ձեզ, ձեր ուզող հարցերը, ինչն ենք մենք անում ոչ այնպես, ինչ կուզենանք իմանալ որ ոլորտով կամ որ հարցով ոնց ենք շարժվելու, բայց մինչև հարց ու պատասխանին, եթե իհարկե դեմ չեք այդ բանաձևին անցնելը, երկու խոսքով ուզում եմ ներկայացնել մեր ինվեստիոն ծրագրերը, կոնկրետ Սյունիքի մարզի հետ կապված մեր պատկերացումները և հետո շարունակենք։ Ունենք ծրագիր, հստակ ձևակերպված, յուրաքանչյուր ոլորտով ոնց ենք շարժվելու առաջ, որտեղ բնութագրում ենք այն խնդիրները, որոնք որ այսօր դրված են մեր առջև, մեր հիվանդությունները, մեր առավելությունները, ունենք տեսլական, թե ոնց պետք է գնանք, և բացի դրանից, որ պատկերացնում ենք ու սենց ասեմ տեսական ունենք, թե ինչ պետք է անենք, նաև կազմել ենք 3-2 միլիարդ դոլարի ներդրումային ծրագրեր, որտեղ կա և ֆինանսական աղբյուրը, և ով ներդնելու, որտեղ ներդնելու, ինչի համար, ինչքան աշխատատեղ և այլ. Դա իրատեսական այսօր աշխատանքային ծրագրեր են, որոնցից 830-840 միլիոն դոլարը մենք կարծում ենք, որ ներդրումները կկատարվի 2017 թվականին։ Բացի դրանից այս պահին մենք քննարկում ենք ևս 5.3 միլիարդ դոլարավորից ծրագիր, որը համարում ենք, որ ինքը տրամաբանական, ինքը կարող է աշխատատեղ ստեղծել, ինքը կարող է հավելել արժեք ստեղծել, բայց դեռ մենք որոնում ենք մեր գործընկերներին, ֆինանսական աղբյուրներին։ Սյունիքի մարզում այս տարի նախատեսված մեր ծրագրերը, որոնք մենք ենք տեսնում, բազմաթիվ այլ ծրագրեր կարող են լինել մասնավորի կողմից, համայնքների կողմից, մարզպետի նախաձեռնության և այլն, որը տանավորությունը չի տեսնում, դա 55 միլիոն դոլար է, որը վերաբերում է տարբեր ոլորտներին։ Ընդհանրապես Սյունիքի մարզի զարգացման հետ կապված, մենք ինչպես ենք պատկերացնում այն։ Նախ և առաջ մենք շատ կարևորում ենք համայնքային ծրագրավորումը, համայնքների զարգացման ծրագիրը, մարզերի զարգացման ծրագիրը։ Անցած տարվա վերջ մենք բաժանել ենք մեթոդաբանություն, որով տվել ենք, թե ինչպիսին ենք մենք պատկերացնում յուրաքանչյուր համայնքի ծրագիրը և հունվարի 20-ի կողմերը հավաքել ենք։ Դա ինչ է նշանակում, որ յուրաքանչյուր համայնքապետ պետք է հստակ պատկերացնի իր կառավարման սուբյեկտը, ինչ է այն, ուր է գնալու 5 տարի հետո ինչ ցուցանիշի է հասնելու։ Այնտեղ բոլոր ցուցանիշներն են, որոնք ձեզ մեզ բոլորիս ուզում են։ Աշխատատեղ, զբաղվածություն, գործազրկություն, միջին աշխատավարձ, սեփական եկամուտ և այլն և այլն։ Դա չափազանց կարևոր է։ Սյունիքի մարզի զարգացման հետ կապված մենք կարևորում ենք 3 ճյուղ, որի շուրջը, դա չի նշանակում, որ մենք ճյուղերին ուշադրություն չի դարձնելու, դա հանքարդյունաբերությունն է, անասնապահությունն է, գյուղատնտեսությունն է։ Սյունիքի մարզի առավելությունն է, դա Իրանի հետ, մեր բարեկամ երկրի հետ հարևանությունը։ Այդ իսկ պատճառով մենք քննարկում ենք և բավականին ինտենսիվ բանակցում ենք մեր իրանական գործընկերների հետ, հետևյալ թեմայի շուրջը։ Իրանի սահմանին մենք ստեղծել ենք ազատ տնտեսական գոտի և այս պահին բանակցում ենք մեր գործընկերների հետ, մասնավոր սեկտորի հետ, դա պետություն մասնավոր համագործակցություն է, որտեղ լինելու է հարթակ, որտեղ այն կապիտալը և այն գործարանները, որոնք հետաքրված են Իրանի հետ աշխատելու, գալու են և այդտեղ ստեղծել են աշխատատեղեր և այլն։ Ընդ որում այնտեղ միայն հայկական կապիտալը չի լինելու, մենք խոսել ենք մեր ռուս գործընկերների, վրացի գործընկերների և բառացիորեն վերջերս մի քանի օր առաջ ԵԱՏՄ հանդիպման ժամանակ Ղազախ գործընկերոջ կողմից են լսել հետաքրություն և Բելարուս գործընկերոջ կողմից։ Հաջորդը, այսօր տնտեսական զարգացման և ներդրումների նախարարը իր գործընկերոջ հետ ստորագրել է, իրանական գործընկերոջ հետ ստորագրել է
մի փաստաթուղթ, որով որ իրանական կողմը ապրանքների որակավորման որման ինստիտուտն է ներդնում Հայաստանում։ Ինչ է դա նշանակում, այդ հալալի ինստիտուտն է, որ հայ գործարարը ապրանք է ուզում արտահանել Իրան, պրոբլեմ չունենա, ինքը հասկանա իրանական շուտան ինչ ապրանք է սպառում, որպեսզի իրեն խփի կնինքը, որ պրոբլեմ չառաջանա արտահանելու։ Երրորդը, հաշվի առնելով, որ մեր գործարարները կարող են փոքր ձեռնարկություն ունենալ, չափերը մեջ չեն և այդ սահման անցնելը, Իրանում շուկա գտնելը բավականին բարդ է, մենք նախատեսում ենք մեր իրանական գործընկերների հետ ստեղծել խոշոր էքսպորտային իմպորտային ընկերություն, որը տեղակայվի հենց այդ ազատ տնտեսական գոտում, չնայած դա իրական չի, որը զբաղվի այդ ապրանքի շուկայի որոնումով Իրանում։ Եթե չեմ սխալվում, ապրիլի երկրորդ կես, ապրիլի վերջը նախատեսվում իմ այց Իրան, որտեղ որ մենք կարծում եմ արդեն վերջնական կձևակերպենք այդ ամենը։ Գյուղատնտեսության և անասնապահության զարգացման համար վերջ նախորդ հինգշաբթի օրը կառավարության նիստով մենք ստեղծել ենք գյուղատնտեսության զարգացման հիմնադրամ, որի հիմնական նպատակը ոչ միայն ֆինանսական աջակցությունն է կամ սուսիդավորումը, ինչքան աջակցությունը բիզնեսը ձևավորելու և բիզնեսը ճիշտ կազմակերպելու մեջ։ Որտեղ գյուղատնտեսության մեջ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք ոչ միայն վարկերի թանկ լինելու պատճառով, սոցիալական տնտեսական վիճակի պատճառով, շուկայի թերի լինելու պատճառով, որ մեր գյուղատնտեսը շատ դեպքում վարկը վերցնում է դոլարով, դրամով, վաճառում է ռուսական շուկայով, ռուսական ռուբլով, և եթե շուկան ընդունում է տապալվում է և այլ։ Այն նրա պատճառով, որպեսզի մենք ուղենք, ուղղորդենք, ասենք ինչ ա պետք անել, ոնց ա պետք անել ևս դրա, նախատեսում ենք, որ գյուղատնտեսության մեջ մարզային համայնքային ղեկավարների հետ մենք անելու ենք այսպես կոչված զոնինգ, թե ինչն է ճիշտ Սյունիքի մարզում, օրինակի համար, Ղափանում, Գորիսում, ստեղծող մեջի երիտասարդ պետք, ստեղծող մի աճասեք, խաղող աճասեք և այլն։ Եվ այս բազմաթիվ թեմաներով, ճիշտ ասած, և առողջապահության, և կրթության բոլոր ոլորտներով մենք ունենք հստակ ծրագրեր, թե ոնց են գնալու, ինչ ենք անելու, և շատ լավ պատկերացնում ենք, որ մենք իրականում ուզում ենք դուք համոզված լինեք, միանշանակ համոզված լինեք, կարող է թվալ անպատորգոր կամ ֆանտաստիկայից է դա, մենք իրականում շանս ունենք որոշ ժամանակ անց ունենալ բարվող երկիր, որով մենք բոլորս կարող ենք հպարտանալ։ Քանի որ ես շատ կարող եմ այս թեմաներով խոսալ և փաստ չի, որ ձեր բոլոր հուզող հարցերին կպատասխանեմ, առաջարկում եմ ես լսեմ ձեր հարցերը, ձեր խորհուրդները, ձեր քննադատությունները և տենց պատասխանեմ ձեր բոլոր հուզող հարցերին, եթե դեմ չեք իհարկե։ Հասացի մեջ, ամենաշատ հետաքրող հարցը դա է ձեզ։ Ես ունեմ էլի հարցեր մտահոգող, անձամբ ինձ մտահոգող, սակայն նայն առաջնային համար ինձ։ Այսօրվա թիմը, որը որ աշխատում է, ինքը աշխատել է այնքան ժամանակ, ինչքան ինքը էֆեկտիվ է ունենում։ Որևիցե մեկը երաշխավորված չի, եթե ինքը էֆեկտիվ չի, ապա այս պաշտոնը պապական իրեն է։ Այս պահին մենք Սյունիքի մարզ պետի աշխատանքից զգոհ ենք, որևից է պրոբլեմ չեն տեսնում։ Բայց ոնց որ մենակ էդ հարցնել ձեր հարցեր։ Եթե էլի հարցեք տալի, որ պիսի չստացում մենակ։ Խնդրեք։ Տեսեք ինչպես է։ Այդ երկրում որ ես չունեմ համապատասխան կարողություններ և ընդրություններ մասնակցությունը։ Շատ։ Մենք այսօր ունենք բազմաթիվ խնդիրներ աշխատատեղի հետ կապված։ Եվ տնտեսական զարգացման մեր տեսլականը հիմնականում հիմնվում է նրա վրա,
որ օգտագործելով մեր հիմնական կապիտալը, չնայած բառը կապիտալ գուցե այնքան էլ լավը չի, բայց մարդը, որը ստեղծագործ է, աշխատասեր է, աշխատունակ է, անհանգիստ է եւ այլն, տալու են հնարավորություն, որպեսզի ինքը ավելի լավ ճարտարապետ։ Մեր խնդիրը կառավարության մաքսիմալ աշխատանքը ստեղծելն է։ Մենք կարող ենք ցինի բառեր ասել, եթե մենք աշխատանք չստեղծենք, եթե մարդ չկարողանա բառը իրագործել զբաղվի, նորմալ աշխատավարձ ստանա իր տունը պահի, այդ ամեն ինչ հետոսացումը բարձր մարդիկ։ Երբ որ կա հոգեր պահանջարկ և մեծ առաջարկություններ, միշտ առաջանում են նման ռիսկեր, որ կոնկուրսը շատ լինելու ժամանակ միջամտությունն է։ Բայց աշխատատեղ ստեղծելով, առաջարկը ավելացնելով, մենք նման գործոնները բերել ենք մինիմում։ Ավելի, ընդհանրապես, եթե նկատել եք հակակոռուպցիոն, կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու առումով, բազմաթիվս խոսել ենք, մի քանի անգամ ես ասել եմ, որ կոռուպցիոն վերացնելու համար մենք կարող ենք շատ հակակոռուպցիոն կառույցներ ստեղծենք, դա փաստ չի, որ կոռուպցիան դրա ես կվերանա։ Մենք պետք է մինիմիզացնենք միջավայրը, որը կոռուպցիոն ռիսկեր ա։ Այսինքն, թափանցիկ սահակենք աճը, թափանցիկ աշխատանքի ընդունվելը, լիցենզիա ստանալը, մյուս գործոնները բերենք մինիմումի, որ մեր բնակիչը չինովնիկի հետ շփվի, որտեղ չինովնիկները շատերը ունեն մի սենս գիտեք ինչ հատկություն, անպայման իրանց պետք լինելը պետք է ցույց տա։ Ես այսօր մի տեղ ասել եմ, եթե գուցե այլ հարթակներում եք ասել, ընդհանրապես ես կոնկրետ իմ աշխատանքը տեսնում նրանում և կամայական պետական ծառայողի աշխատանքը տեսնում նրանում, եթե ինքը կարողանա այնպես անել, որ իր անհրաժեշտությունը մինիմումի գա, դա ցուցանիշը է, որ ինքը ճիշտ աշխատում։ Ես հույսով եմ, որ երբևիցե մենք կգանք մի այնպիսի վիճակին, որ մեր հարաբերության քաղաքացիների մեծամասնությունը, երբ որ հարցնես վարչապետ ով ա, մտածի, տենա հիշում ա, թե չէ։ Դրանով ցույց ենք տալու, որ ինքը խնդրեմ չունի, դարձավ չունի, ու մեղավորը մենակ վարչապետը չի, մարզպետը չի, նախարարը չի։ Ինչ վերաբերում է ձեր հնչած հարցին, մի կողմից այդպիսի պատկեր է, մյուս կողմից ասեմ ես, մենք ֆանտաստիկ մեծ խնդրեմ ունենք լավ կառավարիչներին։ Լավ կառավարիչների խնդրեմ ունի ամբողջ աշխարհը, մի տեղ շատ, մի տեղ քիչ, նույն խնդիրը Նյու Յորքում ա, Լոնդոնում ա, Շանհայում ա և Երևանում։ Ներք Խնձորեսկի ներկայացուցիչն եմ, նախկին համայնքի ղեկավարը։ Լսել եմ, որ կառավարությունը գյուղացիներին դիզվարելիքը կրճատել ա, էժանդներով, ճիշտ է թե ոչ։ Չէ։ Կլինի մտահայտում։ Կլինի։ Շնորհակալություն։ Նախ ես ասեմ, որ ես հանրապետական կուսակցությունից եմ, մեծ բանով եմ պաշտպանում եմ։ Եվ անձամբ ես ձեզ ճանաչում եմ, ես իմ ասածս չընդունեք որպես ուրիշ ձևի, ես ձեր սանիկը մեր տղայի ընկերն եմ։ Սկզբնական շրջանում ինձ հետաքրքիր էր դա, բայց ես որ ձեր աշխատանք տեսնեմ, ուզում եմ դուք ոչ թե… Սանիկների քանակը շատ ա։ Չէ, ոչ թե հաշվի առնեք բարեկամ, սանիկ կամ ոնց, լինեք ժողովրդի սանիկ, ժողովրդի քաղաքում, ոչ թե բարեկամի կամ մնացածը։ Այսինքն արդարությունը մենք ձեզ մոտ տեսնում ենք, շարունակեք։ Շնորհակալություն։ Այդ մեկում համոզված եք, ես բազմաթիվ բարեկամներ ունեմ, որոնք ինձանից նեղացած են, որովհետև իրենք բարձր պաշտոններ չունեն։ Բարո եք եկել ձեր խորհրդը։ Շնորհակալ։ Ես ընդհանրապես մեր ժամանակից հետո երբ հերոստատեսության նորեր են ուսում, երեք անգամ լսում եմ, տեսնեմ, որ դուք ինչպիսի առաջարկություններ, ինչպիսի աշխատանք եք կատարում և դա ինձ բացնում է, որովհետև մինչև հիմա ինչքան մենք ղեկավար վարչապետներ ենք ընդունել, եկել են, ոչքի սարերը խոստացել, ամեն մեկը իր ձևով, որ գիտեք, կոնցենտրացիա հետո դուք ամեն ինչով կբարելավեք։ Բայց ընտրությունից հետո մենք մնացել ենք
նույն մարդիկ, իսկ իրենք ոչ մի անգամ իրենց խոսքերի դեր չեն քանդել։ Մենք գիտենք, որ սահմանադրության համաձայն պետության հիմնական սեփականությունը հողը և ընդերքը։ Եվ այդ ամենի առիթով, երբ Ադրբեջանն ասում են նավթ ունի, մենք հետ ես էլ գիտեմ, որ մեր Հայաստանի ընդերքում կա մոլեգի, կա բղինձ, կա ոսկի, եթե այդ բոլորը իմի հավաքի, արդյոք հնարավոր չէ, որ մեր այս առաջընթացը, որ հնարավորություն չունեք, որ ունել եք այս վարչապետությունը, տեսել եք դատարկ կարծը, բերեք իմի բերեք և ոչ թե ուրիշների այդ հոս նրանց տոկոսները անգամ մեզ չի բավարարում։ Ես այդ առիթով իհարկե գիտեմ, երբ խոսեցիք, որ հանքարդաբերության զարգացումը, արդյոք հնարավոր է օտարված այդ երևույթները բերել, իմի բերել և բերել մեր բյուջեն տարածաշրջանը։ Քանի որ մենք այսօր տեսնում ենք, որ արտաքին բարդ կա, երկուս անգամ ավել է, քան մեր բյուջեն, դա մեզ շատ է անհասար։ Ես տարի 40 մարդ եմ, մեզ որ եթե ես կապեմ կամ չեմ, բացի մենակությունը իմ թորների մեր սահմանադար սերնդի համար է։ Շնորհակալություն։ Ձեր հարցի առաջի մասին կարող ենք մենք այնպես անել, որ լավ ապրենք, պատասխանս այո կարող ենք միանշանակ։ Դրա համար պետք է հանք արդյունաբերության մեջ բոլոր գործարաններին, ինվեստորներին, որոնք այսօր աշխատում են, իրենցից հետ վերցնել, դա բերել պետության սեփականություն, ոչ պետք չի։ Պետք է ռևիզիա անել պետություն մասնավոր ներդրող հարաբերությունների մեջ, պետության շահ, լիցենզիայի գումար, բյուջեի վճարվելիք, այո պետք է։ Հետագայում, եթե գա ներդնող, մենք այսքան են, դուք ճիշտ ասացիք, արտաքին պարտքը այսքան է, մեր բյուջեն այսքան է, եթե գա ասի, ես ներդնում եմ անում, ես քո բոլոր խաղակաները պահում եմ, աշխատատեղ եմ անում, հարկ եմ տալի, բնապահպանական նորմերը պահպանում եմ, թե չէ, անենք, թե չանենք, իհարկե անենք, որովհետև բազմաթիվ երկրներ կան, որտեղ այդ ձևով լավ են արել։ Ներգրավում են բոլոր կարողությունները մասնավորի, բանկերի, որպեսզի ներդնի աշխատատեղ ստեղծի և հարկ տա։ Պետությունը որպես կառավարիչ շատ դեպքերում էֆեկտիվ չի լինում։ Պետությունը որպես կառավարիչ իր վճարման համակարգի, իր սահմանապահությունները վերի մանրա, որ այդ չինովնիկը հենց մի տեղ նստում է, որոշմա, որ ինքն ա սրա սեփականատերը և ինքն ա սեփականատերը, դրանից ելնելով ինքը որոշմա իր դերբանը ոնց վստնի, ես ասեմ։ Այդ իսկ պատճառով, ինչքան պետական չինովնիկին, մենք մորի հոսքերից, կառավարումից, այդ գործառույթներից հեռու պայենք, այնքան կորուպցիա ռիսկերը կիշտի։ Իսկ դուք հարազատ Հայրիկ ջան, մի անհանգստացեք, ինվեստորը որ գալիս է, անպայման չի, որ ինքը պետք է լինի դաղալ ու ոչ ճիշտ։ Բազմաթիվ ինվեստորներ կան, հետո ինվեստորին պետք է ցույց տալ իր չափը, տեղը, և նաև իրենք պետք է շնորհակալական վերաբերմունք անել, եթե ինքը ներդրում է անում աշխատատեղ է ստեղծում և բյուջեն ստում է։ Համաձայն չէ՞։ Ես հավատավորմ եմ սպասում, տեսնեմ։ Շատ լավ։ Հայաստանում սոցիալ-պոլիտիկական պայմանները վատ են։ Կախված մի շարք հանգամանքներից, եւ պատերազմից, եւ կոռուպցիայից, եւ իհարկե նաեւ համաշխարհային ֆինանսատնտեսական ճշտաժամերից կազմից։ Հիմա ձեզ ուզում հարց տալ, մենք հաղթահարել ենք այդ ճգնաժամը, եւ երբ կսկսի մեր սոցիալ-պոլիտիկական պայմանների վերելքը, եւ մյուս կողմից էլ առիթից օգտվելով, որ դուք ավարտել եք համալսարանի կիրառական մասնագիտության ֆակուլտետը, շատ ուրախ եմ, որ մեր կոլեգաներ են, և ես համաշխարհային տնտեսական ճգնաժամի վերլուծության համար ուսումնական ձեռնարկել, հրակարակել, սիրով մեկը նվիրում եմ ձեզ, մեկը մեր մարդպետը։ Շատ լավ, շնորհակալ եմ, մեր ձեռնարկը ոչ հրատարակել է, ու բոլոր հարցերի պատասխանը գիտեք, հիմա ինձ եք ստուգում։ Ես որ ասեմ, սոցիալ-տնտեսական ճգնաժամը մենք հաղթահարել ենք, ի՞նչ տպավորություն կթողնեմ ձեր վրա։ Ես անպայման կընթերցեմ, չէ, չենք հաղթահարել։ Ավելի, չի գալու մի պահ, երբևիցե, 5 տարի հետո, 10 տարի հետո, 15 տարի հետո, որ մենք թևերները ծալենք, ասենք էլ բան չունենք անում, որ մենք մի իդեալական իրավիճակ ենք ստեղծել և ռեգուլյար անելիք չունենք։ Ավելին, օգտվելով արդից, ես ուզում եմ անպայման այս խոսքը ասեմ, իմ գործընկերները, նախարարները, գերատեսչությունները, ղեկավարները, երբ որ խոսում են, ասում են համակարգում
ես ինչ խնդիրի կա, գիրատեսչում ես ինչ խնդիրի կա, միշտ ես ուզել եմ, որ անպայման ճիշտ ընկալվի։ Երբ որ ինքը խնդիրը ձևակերպում է, դա չի նշանակում, որ ինքը նախորդին վարքապետում է, որտեղ իրանից հաջորդն է գալու, էլի ձևակերպի խնդիրը, ինձնից հաջորդն է գալու, մյուսն է գալու, այն մյուսն է գալու։ Եվ այդ իսկ պատճառով մենք ինչ պետք է անենք։ Մենք ուղղակի, ես որ ասում եմ, բոլոր ոլորտներով մենք ունենք ախտորոշում դիագնոստիկա, թե ինչ խնդիր ունենք, ուր են գնալու, ոնց են գնալու, այդ թվում ոլորտ բառը գուցե և չի սազում դրան, բայց ոլորտ այս բանը ասենք պետական կառավարման համակարգ։ Մենք պետական կառավարման համակարգում ռեալ համակարգ ստեղծելու խնդիր ունենք։ Համակարգ ստեղծելու խնդիր ունենք, որ ամեն հաջորդ նախարարը չգա զրոյից սկսի, որ ինքը հասկանա բազիսը ինչ է, թվայնացված լինի այդ կառավարման սուբյեկտը, որ խնդիրն է նա, որն է մեր թերի կետը, որն է մեր թույլ կետը, ամբողջ խնդիրը դրանում է, հենց համակարգ լինի, անկախ նրանից մարդը ինչքանով միշտ ան մարդու դերը միշտ լինելու է, լավ կառավարիչի անհրաժեշտությունը միշտ լինելու է, բայց իր սուբյեկտիվ մոտեցումները սահմանափակվում են, իր վատ ազդելու հնարավորությունը սահմանափակվում են։ Իսկ երբ դուք կզգար, մենք հետևյալ տենդենսներ ունենք, մենք ժամկետ, թե երբ ենք երջանկանալու, չենք ասել, որտեղ ռեգուլյար պետք է շարժվենք, բայց մենք համենայն դեպս տրամադրված ենք և վճռական ենք քայլ առ քայլ գնալու, որ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ամիս, յուրաքանչյուր կես տարի, մեկ տարի մեր բնակիչը հասկանա, որ մենք ճիշտ ուղղության ենք, ճիշտ ուղղության բառը վրա ուզում ուշադրություն դարձնենք, որովհետև այս մեխանիզմը ռասկոտ կանգնելու համար էկոնոմիկան ունի, դուք շատ լավ գիտեք, շատ մեծ իներցիա, ներդրումը անմիջապես չի էֆեկտ տալու, վատ տենդենսները երկար են մնում, ժանգոտում են միջև բռնես, ջարդես, կոտրես, յուրես, դզես և այլն։ Եվ դրա արդյունքում լինելու է որակական կյանքի փոփոխություն։ Որակական կյանքի փոփոխությունը մեկ օրվա, երկու օրվա մեջ չի լինի։ Մեզ բոլորին սպասում է քրտնաջան աշխատանք։ Այս նախադասության մեջ հիմնական շեշտը մեզ բոլորիս, յուրաքանչյուրիս, յուրաքանչյուրիս պետք է զարթնենք մի օր, ասենք այսինչ չի կարելի, ու մի բան փոխենք, մեր համայնքապետից պահանջենք, ավականու վրա ազդենք, ասենք համայնքապետ, այս ծրագիրը որ ներկայացրեց, ոնց որ սխալ ես ներկայացրել, ճիշտ չես ներկայացրել, բայց այս հարցը ոնց ենք լուծելու, հենց թվայնացնենք և այդ հրապարակենք, հարց եք ունենալու, բայց այն կողքի համայնքում ոնց է, որ սենց է, որ նույն պայմաններում է իրա մեջ եկամուտ է սա, սեփական եկամուտ է սա, ու այդտեղից քայլ առ քայլ նեղացնելով այդ օղակները շարժվում ենք առաջ։ Իսկ գիրքը կարդալուց հետո անպայման իմ կարծիքս կայտնի։ Մեկ էլ սրտալ ցանկանում եմ քո ազատները իրականանան, մեր երիտասարդների համար աշխատատեղ են լինի, մեր սրտալ շատ սիրելի ողջունում եմ քեզ, եւ ցանկանում եմ այնպիսի հնարավորություններ, թո գաղափարը այնքան դարձրա, որ մենք հուսով ենք արդեն, ես որպես 77 տարեկան կին, ես հուսով եմ, որ դու այդքան լավ բաները ասեցիր մեզ համար, մենք իրոք ցանկանում ենք քեզ հաջողություն աշխատանքում, ընտանիքում և մի քիչ հաշմանդամ ծերերին, մի քիչ թոշակը, մի քիչ գոնե բարձրացնել, մեր բարձրացնել։ Շնորհակալ եմ, Մարի ջան, շնորհակալ եմ, իրականում տեսեք ոնց է, մենք 17 թվականին շատերը մեզ քննադատեցին և երևի օբյեկտիվ, որ ես ինչ ծրագիր եք ներկայացնում, ոչ աշխատավարձ եք բարձրացնում, ոչ թե շատ եք բարձրացնում, որ չենք բարձրացնել, ոչ թե նայեցավ, որ մենք չկամենք ու չենք ուզում, մենք ուղղակի ռեալիստական նայում ենք մեր ջեբի լոբիներով ոնց գնանք առաջ։ Հիմա հենց մենք մեր ծրագրերը իրագործենք և բյուջեն լցվի, դե ոնց ասեմ, մենք քո թշնամի չենք, որպիսի մեր մայրերի, հայրերի, թոշակների հարց աշխատավարձը, որտեղ այդ ամեն ինչը նույն տնտեսություն վերադառնում է։ Շնորհակալ եմ ձեզ բարի վախտանքների համար։ Ինչ գիտելիքի։ Բարական գիտելիքների ռեմիցիվ նույնիսկ գործիքների համար է ճնջողություն։ Իմ կարծիքով այս սխալ է գալիս այդ դպրոցներից, որտեղ աշխատանքի ուսման ժամերը մնացած են այն պլան, նաև ուսումնարաններից։ Այդ առումով ինչ-որ ծրագրեր անում են, որ մամիջի մասնագիտական ուղղակները սկսեն ծրագրում։
Այո, շատ կարևոր խնդիր է եւ ես իմ խոսքից մեջ եմ հիշում եք ասացի, որ մենք նույնիսկ եթե ներդնող գա եւ ունենալով այսքան գործազուր, կարող ենք մեջ գտնենք այն հնարավորությունների դերմասը, որը ռեստորան պետք է։ Ընդհանրապես ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, մենք շաբաթ օրերը որոշեց պարբերությամբ ամբողջ մեր ծնող հարցում ենք եւ 2, 3, 4 նախարար ներկայացնում են իրենց ծրագրերը, որպեսզի ամբողջ թիմը լսի։ Ես նախարարությունը ինձ է պատկերացնում վաղով։ Կարծեմ հենց այս անցած շաբաթն էր, թե նախորդ շաբաթ։ Անցած շաբաթը մենք լսել ենք կրթության եւ գիտության նախարարին։ Իր զեկույցը մնացել է կիսատ։ Շարունակական է լինելու, որտեղ ինքը բնութագրում է նախադրոցական մեր խնդիրները, ինչ խնդիրներ ունենք, ոնց է պատկերացնում կրթական համակարգը, հարակրթական դպրոց, եւ հաջորդ փուլին լսել ենք ՎՈՒ-ը եւ ուսումնարանները եւ մասնագիտացումը։ Ընդհանրապես դա չափազանց կարևոր խնդիր է։ Մի քանի անգամ ասել եմ, մենք ուրիշ բարազեր չունենք, քան խելացի ու կիրթ ունենք։ Բոլոր առումներով մենք եթե խելոք չունենք, խելոք գյուղատնտեսություն չունենանք, արդյունք չեն գնալու։ Խելոք արդյունաբերություն չունենանք, արդյունք չեն գնալու։ Խելոք պաշտպանություն չունենանք, արդյունք չեն գնալու։ Տարածաշրջանը, տրանսպորտային լոգիստիկան թելադրում է մեզ։ Խելոք ֆերմեր չունենանք, չեն գնալու։ Ագրո համալսարանի հետ օրինակ եղավ մենք մյուս բայց ձեր եք խոսացել, որ բացի նաեւ ու դու գայիչնի ֆիզիկնում ես պատրաստում, եկեք կուրսեր կազմակերպենք, մի ամսվա, երեք ամսվա, ոչ միայն բուհական, ոչ միայն բարձրագույն դիպլոմ, որպեսզի մեր գյուղատնտեսը, մեր ֆերմերը կարողանա հասկանալ, գուցե ինքնասխալանում, որ վարկերի տակ ունենանք,